խոսել մի հրաշագործ մարդի մասին, ում անունը Դավիթ է։ Պարզապես ուզում եմ նրան շնորհակալություն հայտնել, քանի որ նրա շնորհիվ իմ որդին սկսել է հասկանալ խոսքի իմաստը, կարողանում ենք նրույն նստած ուտել, կարողանում են ասկին ինքնուրույն հագից հանել, քիչ բայց սկսել է հետաքրքրվել խաղալիքներով։ Իմ դաշկույթն է ցուցաբերում խաղալիքների նկատմամբ։ Ինքնուրույն է հագնում իր դամաշնիկները, սկսել է հասկանալ խոսքի իմաստը։ Մենք ունենք արդեն 4 բառ՝ մամա, պապա, քե, տատ։ Ուզում ենք շնորհակալություն հայտնել այդ հրաշագործ մարդուն, որ նա մեզ հետ է։ Շնորհակալություն ձեզ, Դավիթ, ձեր բարեհոգության և բարեսիրտ լինելու համար։ Շնորհակալ ենք մենք ձեզ։